Հայաստանի վարչապետ Այո Քարոզչական կողմի ներկայացուցիչ Նիկոլ Փաշինյանը հրապարակել է ապրիլի 5-ին կայանալիք Սահմանադրության փոփոխությունների հանրաքվեի հռչակագրի նախագիծը։ Փաշինյանը նախագծի տեքստն ընթերցել է այսօր Գորիս քաղաքում տեղի ունեցած հանրավակի ընթացքում։ Վարչապետը հայտարարել է, այս հռչակագրով կտրվի քաղաքական գնահատական վերջին 30 տարվա ընթացքում տեղի ունեցած քաղաքական գործընթացներին, ինչը Փաշինյանի պնդմամբ մշտապես շրջանառության մեջ է եղել հեղափոխությունից հետո։ Հռչակագրի նախագծի առաջին կետով նշվում է, որ 1995 թվականից մինչև 2018 թվականի հեղափոխությունը, բացի 98 թվականի խորհրդարանական ընտրություններից, մնացած բոլոր համապետական ընտրությունները չեն արտահայտել ժողովրդի ազատ կամքը։ Հռչակագրում անդրադարձ է կատարվում նաև մինչև Թավշյա հեղափոխությունը Հայաստանում ստեղծված կոռուպցիոն համակարգին եւ այլ թեմաների։ 1995 թվականից մինչև 2018 թվականի ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի ունեցած որևէ համապետական ընտրությունների պաշտոնական արդյունքները չեն արտահայտել ժողովրդի ազատ կամքը։ 1999 թվականի խորհրդարանական ընտրությունների արդյունքները, որոնք զրոյացել են 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչությամբ, արտահայտել են ժողովրդի ցանկությունը։ Երկրորդ, ժողովրդի ազատ կամ արտահայտման սահմանափակմանը, այսինքն ընտրողների կամքի նկատմամբ ապօրինի ազդեցության գործադրմանը, ընտրությունների արդյունքները կեղծելու գործընթացին զուգահեռ Հայաստանում սկսվել է ձևավորվել կոռուպցիոն համակարգ, որը վերաճել է համակարգային կոռուպցիայի։ Այս երևույթը Հայաստանում գոյություն է ունեցել մինչև 2018 թվականի ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությունը եւ արտահայտվել է համատարած կաշառակերությամբ, պետական ծախսերից ետվճարումների արատավոր համակարգով, փակագծերում ատկատներ, արհեստական տնտեսական մենաշնորհների հաստատմամբ, բիզնեսի եւ նախագահական, օրենսդիր, գործադիր, դատական իշխանությունների միախառնումով։ Երրորդ, այս համակարգի պայմաններում նախագահական, օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունները, ներառյալ Սահմանադրական դատարանը, մեծ մասամբ սպասարկել են անձնային, խմբային շահեր, ետին պլան մղելով Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի ազգային եւ պետական շահերը, օրենքի եւ իրավունքի գերակայությունը, արգելափակելով Հայաստանի զարգացումը, ժողովրդի բարեկեցությունը։ Արդյունքում բազմաթիվ պետական բարձրաստիճան պաշտոնյաներ կուտակել են հսկայածավալ ապօրինի հարստություն։ Չորրորդ, պետական բարձրաստիճան պաշտոնյաների ապօրինի կուտակած հարստության վերադարձը պետական գանձարան, Հայաստանի Հանրապետության եւ նրա ժողովրդի անքակտելի իրավունքն է։ Սիսիանում Այոյի քարոզարշավի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է Կուրթանցի մեխակի հետ կատարված միջադեպին։ Հիշեցնենք, Կուրթան գյուղում ապրող երիտասարդը դիմել էր շաբաթ օրը Ստեփանավան այս կատարած վարչապետին, խնդրելով նրան լուծել իր ընտանիքի բնակարանի խնդիրը, ինչին Փաշինյանը կոշտ արձագանք էր տվել, հորդորելով աշխատել եւ ստեղծել սեփականն ու նշելով, որ խոսքը վերաբերում է բոլորին, ովքեր տուն են պահանջում։ Մեկ օր անց հայտնի էր դարձել, որ երիտասարդը լուրջ առողջական խնդիրներ ունի, 10 հոգով ընտանիքն ապրում է փոքրիկ կիսախարխուլ տնակում արդեն 32 տարի։ Փաշինյանն այսօր ասել է. Ես ուզում եմ խոստովանել, որ երկու սխալ եմ թույլ տվել։ Ես գերագնահատել եմ մարդու առողջական վիճակը գնահատելու իմ ընդունակությունը եւ թերագնահատել եմ այն հանգամանքը, որ քաղաքացին, քանի որ խոսում է վարչապետի հետ, կարող էր կաշկանդվել ու ասել, որ գիտես ինչ, ես իրականում առողջական լուրջ խնդիրներ ունեմ, ասել է Փաշինյանը։ Նա իր այս երկու սխալի համար եւ մեխակից եւ Հայաստանի քաղաքացիներից ներողություն է խնդրել։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարությամբ է հանդես եկել 3 Ադրբեջանի հետ պետական սահմանի Նախիջևանյան հատվածում տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ, որի հետևանքով զոհվել է զինված ուժերի պայմանագրային զինծառայող Զորաբ Սյանոսյանը։ Նշելով, որ զինծառայողը մահացու հրազենային վնասվածք է ստացել դիպուկը Հարի կրակոցից, Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը շեշտում է։ Վերջին օրերին սա Ադրբեջանի հերթական փորձն է միտումնավոր կերպով սրելու իրավիճակը հայ-ադրբեջանական պետական սահմանին։ Մարտի 6-ին ադրբեջանական զինված ուժերը փորձել էին իրականացնել դիվերսիոն
բռնության ներթափանցում Տավուշի շրջանում։ Ադրբեջանի պարբերական փորձերը սրելու իրավիճակը Հայաստանի հետ պետական սահմանին ընդլայնելու լարվածության աշխարհագրությունը եւ չկիրառելու արկա լարվածության նվազեցման ուղղված մեխանիզմները վկայում են, որ տարածաշրջանային անվտանգությունը եւ խաղաղությունը վտանգելու Ադրբեջանի քայլերը կրում են միտումնավոր բնույթ։ Ադրբեջանի նման գործողությունները փաստում են, որ Լեռնային Ղարաբաղի խաղաղ գործընթացում ռիսկերի նվազեցման միջազգային մեխանիզմների ներդրումը կարևոր գերակայություն է եւ այս ուղղությամբ արկա պայմանավորվածությունների կյանքի կոչումն անհրաժեշտ պայման է խաղաղ գործընթացի հետագա առաջմղման համար, ասված է հայտարարության մեջ։ ՀԻԱԿ առաքելությունն այսօր հրադադարի ռեժիմի պլանային դիտարկում է անցկացրել Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում Ակնայից դեպի հարավ-արևելք ընկած հատվածում։ Արցախի արտգործնախարարության հաղորդագրության համաձայն դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի։ Առաքելության արցախյան կողմից տեղեկցել են արտաքին գործերի եւ պաշտպանության նախարարությունների ներկայացուցիչներ։ Forbes ամսագիրը կազմել է 17 ամենագեղեցիկ վայրերի ցանկը, ուր կարելի է մեկնել գարնանը։ Զբոսաշրջության ոլորտի փորձագետների կարծիքների հիման վրա կազմված այս ցանկում է նաև Գյումրին։ Գյումրի այցելելու համար գարունը հիասքանչ ժամանակ է։ Գերմանիայից եւ Հունաստանից դեպի Գյումրի բյուջետային ավիաուղիների նոր չվերթների շնորհիվ Հայաստանի երկրորդ քաղաքը վերջապես հայտնվել է ուշադրության կենտրոնում ոչ միայն 88 թվականի Սպիտակի երկրաշարժի համար։ Գյումրին հայտնի էր կոլորիտով ու մշակութային հաստատություններով, համեղ ուտեստներով եւ հումորով գյումրեցիներով նշված է հոդվածում։ Հավելենք, որ Forbes-ի 17 ամենագեղեցիկ վայրերի ցանկում ընդգրկված են նաև Լոնդոնը, Վանկուվերը, Թբիլիսին, Մարոկկոն եւ Իսլանդիան։ Աշխարհում նոր տիպի կորոնավիրուսով վարակվածների թիվը մոտենում է 120,000-ին, մահացածների թիվը 4,300-ի։ Ապաքինվել է 66,500 մարդ։ Եվրամիությունը համաճարակի դեմ պայքարի համար 25 միլիարդ եվրոյի ներդրումային հիմնադրամ է ստեղծում։ Ամենածանր իրավիճակը ներկայումս Իտալիայում է։ Այստեղ վերջին մեկ օրվա ընթացքում 168 մարդ է մահացել։ Վարակի զոհերի ընդհանուր թիվը հասել է 631-ի։ Italiայում ավելի քան 10,000 մարդ հիվանդ է, 877-ի վիճակը ծանր է։ Վարակակիրների թվի կտրուկ աճ է նկատվում Իսպանիայում, որտեղ այն հասել է 1695-ի։ Ֆրանսիայում 1784 մարդ վարակված է, մահացել է 33-ը։ Նախագահ Էմանուել Մակրոնը քաղաքացիներին հորդորել է իրատես լինել եւ նախազգուշացրել է, որ համաճարակը նոր է սկսվում։ Չեխիայում, որտեղ հաստատվել է ընդհանուր առմամբ 63 դեպք, կառավարությունը փակել է բոլոր ուսումնական հաստատությունները եւ արգել էր 100-ից ավելի մարդու մասնակցությամբ զանգվածային միջոցառումները։ Լեհաստանում կորոնավիրուս է հայտնաբերվել գեներալ Յարոսլավ Միկիի մոտ, ով վերադարձել է Գերմանիայից, որտեղ հանդիպել էր ՆԱՏՕ-ի երկրների բանակների հրամանատարության ներկայացուցիչների հետ։ Մեծ Բրիտանիայում կորոնավիրուսով վարակվել առողջապահության փոխնախարարը։ Ընդհանուր առմամբ երկրում արձանագրվել է հիվանդության 382 դեպք, մահացել է 6 մարդ։ Միացյալ Նահանգներում վարակի հետ կապված դեմոկրատները չեղարկել են իրենց հանդիպումները ընտրողների հետ։ Ղազախստանը փակել է մուտքը եվրոպական մի շարք երկրներից ժամանողների համար։ Վրաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը հասել է 23-ի։ Հայաստանում, հիշեցնենք, կորոնավիրուսի հաստատված ընդամենը 1 դեպք կա։ Պետդուման հավանություն է տվել սահմանադրական փոփոխությանը, որը թույլ կտա արդեն 20 տարի երկիր առաջնորդող Վլադիմիր Պուտինին շարունակել իշխանավարումը նաև 2024 թվականից հետո, երբ կավարտվի նրա նախագահության 4-րդ ժամկետը։ Առաջարկը ներկայացրել էր իշխող Եդինայա Ռոսիայի падգամավորներից Վալենտինա Տերեշկովան, ըստ այդմ ապրիլին կայանալիք հանրակրվեից հետո, եթե փոփոխություններն ընդունվեն, նախագահության ժամկետները կզորայացվեն եւ հաշվարկը կսկսվի նորից։ Այս դրույթը շրջանառության մեջ էր դրվել հաշված ժամերի ընթացքում։ Կեսօրն անց Պետդումայի եկել նախագահ Պուտինը եւ պնդել, թե կողմ է այդ տարբերակին, եթե այն ընդունելի կլինի նաեւ սահմանադրական դատարանի կողմից։